ha dokončíš ta net business konkrétně, nebo jsme volili, jestli schválně ten váčka tomu, konkrétně ten dějí sám business, či já na tým jsme Inter, Inter do Montilu Suda, a Inter inženýr na Montilu Suda, do Rovoš Karlo Suma Karnič, pokud tam nic. Bajc jediné, co nejvíc sám dané, jak se taká nápadový a tady jako vytáhne, jak si to unenal, ale tak Albirek, bez těra tam nápadový. Bez těra tam nápadový a tady jako vytáhne, ale já vytáhnu, inčevoř, nemůžu, ale tak vytáhne, tak je rozčí vytáhne. Ես բանին արդյունքում աճան ստացվում որ դրսից դրած արմեն բանակը ավելի տեսապես շահավետա նույն ուրակի բանակը քան դերում ապտելած նույն ուրակը ասենք այս մասը 20% ավելի ջարդում ենք հիմա ենք քանթիե բացվում երևի օրենսդրական ախտաձեռնություն կարաշում ուրեմն գնումների հետ կապված եւս մի բան դա որ ոլորտի կազմակերպում ա գնումներ հա ընդհանրապես էներգետիկայի ոլորտի հետ կապված այդպես պետական նորմիններ կամ ոչ պետական հիմնադրամներ գյուղերի կազմակերպման փուլում մշակման նախագիծ, հետո նախագծով հայտարարման մրցույթ, նախագծով այլ կազմակերպությունը, հասցե ժառանգ այլ կազմակերպություն։ Ու նախագծով տեխնիկական լուծումը բազմաթիվ լուծումներից մեկն է, այն որը պարտադիր չի ամենաարդյունավետ դեպքում։ Ու ապալարող արդյունավետ պաշտպանված այդ նախագծով։ Առաջարկես այն, որ գյուղերի մասին օրենքում որը փոփոխություն նախաձեռնվի, որպեսզի նախագծում իրականացվի երկու փուլով, հա, որոշակի փուլ, որը տեխնիկական բարոյական առաջարկության ծախսն է ապալարուի համար, երկրորդ փուլով արդեն ըստ ապալարուի առաջարկած լավագույն տեխնիկական ուսման որը կտրվի, նրա ուսման տափած որ մշակի վերջնական նախագիծը։ Օրինակ, կարող է ինչ որ մեկը որոշել է, որ արևային համակարգերի ինվերտորների ուժը 50 կիլովատ նախագծը կոնկրետությունը մեր նախագծը։ Իսկ շահառուներից ավելի ավելի այսինքն մենք պետք չի աշխատենք նախագծով, նախագծողն է չի դեղա, որովհետև իրան պահանջել են որևէ բան նախագծել ինքն նախագծել։ Նմանատիպ խնդիր կա գնումների հետ կապված, ինչպես նաև գնումներում կա խնդիր որակավորման պահանջի։ Այս բանը մենակ որակավորման պահանջը դրվում է ըստ լիցենզիաների, այսինքն էներգետիկ լիցենզիաների մարդու կարող ամեն ինչ մասնակցի հաշվի ուսարկ, այսինքն մարդու բավարարը որ ջերուսման բացած եղալելու ունակություններ ունեցող գործու կամ գործունեություն ծառայի, ու ինքը կարա ինտերակայանում ըստ շահի փորձեր իրական դառնալ։ Նմանատիպ խնդիր կա, այսինքն պետք է որոշակիորեն գուցե ես ինչ որ բան ծաներ կա որ շտված արվում, բայց այս բանը խնդիր արկա է բախվել նմանատիպ։ Այսինքն պետք է ոլորտում որոշակի համապատասխաններ ունեցնել, որ հարավային երկրական կառուցող այլ ընկերությունն է, հողային այլ ընկերությունն է, հիդրոէլեկտրական այլ ընկերություն կոմպետենցիայի խնդիր։ Այս կանեցում ներկայացնել առաջարկներս, եթե կոնտակտ կդրամադրվի ինձ։ Շատ շնորհակալ եմ, շատ կարևոր առաջարկություններ եք անում եւ մեր համար։ Ներս առաջարկությունը դաստակը ապսալու, որովհետեւ դա ստեղծում է մոնոպոլիան գնումների մասով է կապ։ Այո, ես եթե արևային էներգիայից լիցենզիա, ուրեմն մենակ ել ընկերությունը, որը դա է անում, ուրեմն կարող է մասնակցել։ Խոսքը արևային չի, արևային մասին չի խոսքը, հնարավոր է մասը։ Այսինքն ես չեմ ասում, չեմ առաջարկում մեխանիզմի թող առաջարկի նախարարությունը, նաև ձեր ասած առաջիկա ոսքան համենը մեխանիզմի ներդրման մասին, որ նորից ասացի, մարդը որ միայն կարողանում է դերակատարել իր կոնկրետ ֆիզիկական